4 օր առաջ էլի Ադրբեջանի հոգևոր առաջնորդը հայտարարություն է անում, որ առաքելական եկեղեցին վտանգ է, 4 օր հետո էլի 8 հոգու ձերբակալում են։ Ոնց էլ մենք այդ մեսիջը ձեզ տանք, ձեզ մոլորեցնում են։ Այսինքն Ադրբեջանը հրանգավորում է այստեղի իշխանություններին, ինչ անեն, պարոն Կարապետյան։ Գիտեք, կա դեդուկցիա, դեդուկցիայով եմ ես հետ գնում, այսինքն կա փաստ եւ այդ փաստից նախորդած ամեն Ադրբեջանի հոգևոր առաջնորդի հայտարարությունից մի քանի օր հետո տեղի է ունենում այսպիսի մի դեպք։ Այս մարդիկ ոչ հոգևոր հովիվին են մեր եկեղեցու թիրախավորել, թիրախավորել են Հայաստանի ամենամեծ ռեպուտացիա, ամենամեծ վարկանիշ ունեցող կառույցին, հայ ժողովրդի համար, միավորող ուժին, Սփյուռքի հետ միավորող ուժին, որպեսզի հնարավորության դեպքում կարողանան հակազդեն հայկական պահանջատիրությանը ցեղասպանության ուղղությամբ։ Այսինքն, որպեսզի ցեղասպանության հետ կապված մեր ազգի